Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ես Օֆելիա Կամավոսյանն եմ, Հանրային ռադիոյի եթերում կրկին երկրորդ շնչառությունն է, առաջին հայկական մեդիանախագիծը, տարեցների համար, տարեցների մասին, մենք անդրադառնում ենք 60 և ավելի տարեկան անձանց հուզող բոլոր խնդիրներին, առողջ ապրելակերպ, սննդակարգ, վաստակաց հանգիստ, աշխատանքային իրավունք, ինչպես նաև բժշկական այն կենտրոններին, որոնք ծառայություններ են առաջարկում տարեցներին։ Մենք հաղորդման շրջանակում ներկայացնում ենք նաև հաջողության պատմություններ, ներկայացնում ենք այն մարդկանց և այն խմբերին, որ չնայած պատկառելի տարիք ունեն, բայց ստեղծագործում են և կարող են օրինակ լինել բոլորի համար։ Այնպես որ նոր թափ և երկրորդ շնչառություն վերցրեք, այսօրվա մեր հյուրերն առանձնահատուկ են, մենք հյուրընկալել ենք Արցախի Այաներ համույթի ներկայացուցիչներին, Տիկին Սիրուն Բաղդասարյանին և Աննա Այվազյանին, բարով եք եկել, շնորհակալ եմ, որ ձեր ներկայությամբ պատվել եք և կպատմեք ձեր գործունեության մասին։ Շնորհակալ ենք, մենք էլ ենք շնորհակալ, որ հրավիրեցիք։ Տիկին Աննա, պատմեք համույթի ստեղծման գաղափարի մասին, երբ ստեղծվեց և ինչ խնդիր էիք լուծում այն ժամանակ, երբ որ հղացաք այդ գաղափարը։ Վաղուց տարիներ առաջ Ստեփանակերտում կազմակերպեցինք դե տատիկներ մրցույթը։ Եվ այդ մրցույթի ժամանակ հանձնաժողովի ժյուրիի անդամներս մտածեցինք, ասացինք, ինչ լավ կլիներ, եթե ունենայինք մշտական համույթ տատիկների, քանի որ Արցախը ունի արցախապահպանման, բարբարապահպանման խնդիր, հետևաբար այս համույթը մեծ աշխատանք կաներ այդ ուղությամբ։ Դա տարիներ առաջ էր, հետո 17 թվականին վերջապես որոշեցինք, մշակույթի նախարարության հետ պայմանավորվեցինք, ազգային ժողովրդավարական կուսակցություն կար ԱԺԿ-ի, նրա հետ պայմանավորվեցինք և հավաքվեցինք, ստեղծեցինք համույթը, որի նպատակը Արցախի բնահյուսությունը, Արցախի ծեսերը, ավանդությունները, տարբեր խաղիկները, ասացվածքները, առածները, օրտնանքները, պահպանելը և ժողովրդին մատուցելներ։ Եվ փոխանցելը։ Իհարկե։ Ասացեք, խնդրեմ, անունի մասով, ինչ է նշանակում Այա, հնարավոր է, որ մեր ունկնդիրները չգիտեն, և ընդհանրապես ուր են պապիկները, ինչու այս համույթը հենց կանանցով է ստեղծված, կանանցից է բաղկացած։ Ասեմ, Արցախի Այան ունի հատուկ նշանակություն, Այան մեծ տատն է, Գերդաստանի մեծ տատն է, ոչ թե ընտանիքի, որովհետև առաջներում մարդիկ ապրել են գերդաստաններով միասին, ապաները գնացել են դրսում հանդում աշխատելու, Այան ղեկավարել է ամբողջ Գերդաստանի կենցաղը, համերաշխությունը, խաղաղությունը և բոլոր հարցերը։ Դրա համար Այայի կշիրը մի քիչ կարծես թե ավելի մեծ է եղել։ Նա ապայի խորհրդատուն է եղել, բայց ընտանիքի հարցերում ապան չի խառնվել, թողել է ամբողջ Այայի իշխանությանը։ Այաները ընդհանրապես եղել են իմաստուն, նրանց խորհուրդները մինչև հիմա թևավոր խոսքերով Արցախի բանահյուսական գրքերի մեջ գրառվում են, օգտագործվում են մեր արցախյան հարսանիքներում ժամանակակից, մենք ունենք Այայի կերպար, որը նույնպես մեր համույթի մեջ է, անդամ է, և նա հանդես է գալիս միշտ Այայի դերով, նորապսակներին օրտնելով, երգելով, նրանց երջանկություն մաղթելով։ Այնպես որ Այան Արցախի սրբությունն է, ապան Արցախի պահպանողն է։ Հրաշալի է։ Տիկին Սիրուն, պատմեք ձեր անցած ուղու մասին, երբ և ինչու միացաք համույթին և ինչ է տալիս ձեզ մասնակցությունը և այս ամբողջ տարիների ընթացքում, ինչ եք դուք տալիս համույթին և ինչ եք վերցնում, ինչ եք փոխանցում։ Նախ ես կցանկանայի երկու բառ ասել մեր բարբարի մասին։ Համեցեք։
Արցախի բարբարի արմատը ծագումնաբանորեն կապված է իր մայր ծնողի խորախորուրդ և հարուստ հայերենի հետ, որոն ակունքվում է հնդեվորոպական գանձարանից։ Ղարաբաղյան բարբարը տահայոց լեզվի ժողովրդական մի տարբերակ է իր հարուստ բառապաշարով, շարահուսական և քերականական համակարգերով։ Մեր ժողովուրդը հատուկ ակնածանք ունի մեր բարբարի հանդեպ, այն համարում է աշխարհի ամենագեղեցիկ լեզուն, աստվածային լեզուն, դրա համար այսպիսի մի ասույթ ունի. Մեր լուսուն, մեր պարերը երգինք են ընկալ, այսպիսի մեծ գնահատական։ Ինչ վերաբերում է… Կներեք ընդհատեմ, ինչով է Արցախի բարբարն առանձնահատուկ, առանձնանում մյուս բարբարներից, եթե կարելի է, եթե այդպիսի առանձնահատկություն գիտեք։ Մեր բարբարը առանձնանում է նրանով, որ դա հատուկ մեր տարածքի խոսվածքն է, որ նորից եմ կրկնում, ամուր թելերով կապված է հին հայերենի և հայոց լեզվի հետ։ Եթե կարելի է, լրացնեմ մի երկու բառով։ Գիտեք ինչու եմ այս հարցը տալիս, որովհետև որոշ չափով մյուս բարբարները երբեմն հասկանալի են նույն մայրաքաղաքում ապրողին կամ Արտաշատինը, թեկուզ Տավուշինը մի փոքր հասկանալի են, Արցախի բարբարի դեպքում հատկապես եթե ոգևորված կամ արագ խոսեն, դժվար է ընդհանուր միտքը բռնելը։ Չէ, համշենահայ հատվածի բարբարը ավելի բարդ է, բայց Արցախի բարբարի մասին ամենագեղեցիկ ձևով բնութագրել է մեր հայոց մեծ բանաստեղծուհին Սիլվա Կապոտիկյանը։ Կոշտի նման է այսին բարբարը, ժայրի նման կոշտ է ու կոպիտ, ու ժայրի նման կարծր է ու համար է, չի պոկի նրան ոչ մի հարված, շուրթերի վրա ինպես է բարը, ինչպես որ ժայրն է հողում խրված։ Այսպիսի մեծ բարձր գնհատական է տվել Սիլվա Կապիտիկյանը մեր բարբարին։ Տիկին Սերուն, դուք երբ միացաք և ինչն է ձեր շարժիչ ուժը։ Հենց առաջին օրից Տիկին Այվազյանի կոչին արձագանքեցի, որևէտև սա շնորհակալ երախտապարտ գործ է մեր բարբարը պահել, պահպանել և տանել, ավանդել սերունդներին, ինչու չէ նաև մեր սիրելի ունկնդիրներին, որոնք սրտատրոպ սպասում էին և սպասում են մեր ելույթներին։ Տիկին Այվազյան, ասացեք, խնդրեմ, թե քանի հոգուց է բաղկացած համույթը, տարիքային ինչ սեգմենտում են և ինչ կենսագրություն ունեցող, ինչ ուղղվածություն ունեն մասնագիտական, թե դա նշանակություն չունի, երբ որ արդեն ԱՅԱ են, արդեն ձեր համույթի և արդյոք բացեք։ Իհարկե, սկզբում 11 հոգի ենք համույթը, տարհանումից հետո ցավոք սրտի 3-ը գնացին, մնացինք 8, 8 անդամ ենք, միջայլոց եզակի 1 ապա ունենք, տղամարդ, որը շատ անհրաժեշտ է լինում ելույթների ժամանակ։ Ինչ վերաբերվում է տարիքին, ուրեմն այն ժամանակ, երբ 11 հոգի ենք, նրանցից մեկը 83 տարեկան էր։ Եկանք, գնաց Ռուսաստան տղայի մոտ, 60-ից ջահել համարյա չունենք, չէ, 60-ից բարձր, 70, 70 նանց, ինչ վերաբերվում է մասնագիտություններին, սա մասնագիտություն չի, համույթում ասմունքելը, երկելը, պարելը, հաճախ հոգուց է բխում, բայց մեր անդամները, օրինակ Սիրուն Բաղդասարյանը բանասիրական գիտությունների թեկնածու է, պետական համալսարանի դասախոս է եղել, հիմա թոշակառու է,
Մնացածները նույնպես ունեն նման աստիճաններ, նման մասնագիտություններ. Ես բանակի սպա եմ եղել, պահեստազորի սպա եմ, երկար տարիներ նախարարությունում բաժնի վարիչ եմ եղել, թոշակարու եմ հիմա, գեղարվեստական ղեկավարն եմ համույթի։ Դերասանուհի ունենք, պրոֆեսիոնալ դերասանուհի, մեր ապան նույնպես դերասան է, պրոֆեսիոնալ։ Այսպես հավաքվել ենք մի փունջ մշակույթի և բանահյուսության ջատագովների, մշակների մի խումբ, որ նպատակ ունի, որ միավորում է նույն նպատակը պահպանել և փոխանցել։ Հիմա առավել ևս անհրաժեշտ է դարձել այս համույթի գործունեությունը և ելույթները, որովհետև այն, որ մեծահասակները խոսում են բարբարով, դա պահելու են, այն, որ միջին տարիքի մարդիկ եկածների մասին է խոսքը, ստարհամբասների, խոսում են բարբարով, դա մնալու է, բայց էկող սերունդը այստեղ կարող է մոռանալ, եթե մեր վերադարձը ուշանա։ Համույթի նպատակը դա պետք է լինի։ Տիկին Աննա, հարցը շրջանցել չենք կարող, չտխրել չենք կարող, ինչպես ուժ գտաք ձեր մեջ 23 թվականից հետո շարունակել գործունեությունը, ինչպես եք ուժ գտնում, ինչն է ձեզ ոգեշնչում, որովհետև շատ դժվար է մեծահասակի համար, տարիքով մարդու համար, առավել դժվար է ինտեգրվել, թողել տարիների ստեղծածը։ Ես ուղղակի բնութագրումները բոլորս հասկանում ենք, շատ դժվար է, ոնց եք ուժ գտնում։ Ուժը գալիս է էլի Արցախի կողից, կողից է գալիս։ Ասում են, Աստված Ադամին ստեղծեց իր կավից, և այն ստեղծեց Ադամի կողից, մյուս կողից ստեղծեց արցախցիներին։ Եվ այս տարհանումը ուղղակի դա մի անհասկանալի երևույթ էր բոլորիս համար, յուրաքանչյուր արցախցու համար, երբ աչքերս համարյա բացինք Հայաստանում, այնպիսի խուճապ գցեցին, այնպիսի չգիտեմ ինչ կատարվեց, մենք չհասկացանք, թե սպառնալիքներն էին շատ, որ կմտնեն, արդեն կրկժան են թուրքերը Շուշին, կոչնչացնի Ստեփանակերտը, եթե նախագան նորանշանակ նախագան չստորագրի կապիտուլացիան, և բենզալցակայանի պայթյունը, որ ահավոր բաներ, ես վերջերս նայում էինք Մոսկվայի տերակտի դեպքերը, տա կատակ էր մեր բենզալցակայանի դեպքերի մոտ, ահավոր բաներ, դե մարդը մսի ցարյունիցա, վախը բնական բան է դա, ոնց կարող ես մարդուն մեղադրես, թե ինչի խուճապի մատնվեցիր, ինչի գնացիր։ Բենզալցակայան պայթեցողները ուրիշ բան էլ կպայթեցնեն քաղաքում։ Շուշից գրադ աշխատեր, հերիք էր, բոլոր կանայք ու երեխաները Արցախի հավաքվել էին Ստեփանակերտում շրջաններից ու գյուղերից։ Իսկ թե ինչպես ուժ գտանք այստեղ հավաքվելու, Աստված, որ դարդը տալիս է, դեղնել է տալիս։ Մի բանով դու պտի քեզ զբաղեցնես, մխիթարես, որ դիմանաս, թե չէ կխելագարվես մտքերից։ Ես օրինակ ամբողջ օրը վազվզոցի մեջ եմ, հասարակական, քաղաքական, և հանդիպումները, և ցույցերի կազմակերպելու աշխատանքները, և ավակների խորհուրդ ունենք Արցախի, նրա փոխնախագան եմ, և նրա նիստերն է, տարբեր աշխատանքներ են, որ օրը տանցնում է, և դու գալիս ես տուն, տեսնում ես այդ օրն էլ անցավ, ինչքան մնաց վերադարձին, և ամեն օր հաշվում ես, ինչքան մնաց վերադարձին։ Տիկինսյուն, դուք ոնց եք հարմարվել, ոնց եք ադապտացվում, և արդյոք այն ինչ ստեղծում եք, արվեստը, մշակույթը ձեզ օգնում է այդ ադապտացիային հարմարվել։ Շատ դժվար ենք հարմարվում, ես խոստովանեմ։ Քիչ առաջ դուք տարակուսանքով հարցրիք, թե ինչու Այաններ։
Եվ ինչպես է Արցախի կինը, Արցախցի կինը իր մեջ ուժ գտնում դիմակայելու այս մեծ արհավիրքին։ Ես համամիտ չեմ, որ տղամարդկանց համարում են ուժեղ սեր, կանայք նույնպես ուժեղ են։ Եկեք հիշենք մի ծեծված ասացվածք. Արդուծը արդուծ է, եք լինի թե որձ։ Այնպես էլ մենք մեր ներդրումն ենք ունենում և շարունակում ենք ունենալ այս պայքարի մեջ։ Սա պայքար է, պայքարի ձև է, որպեսզի մենք նորից վերադառնանք մեր հողերը, մեր տները, Տեր ու Տիրական լինենք դարերով մեզ ավանդված հողին, մեր գերեզմաններին։ Իսկ դրա համար արվեստը օգնում է, նեցուկ է լինում մեզ և ուժ է տալիս, որպեսզի կարողանանք դիմանալ։ Լեզուն ամենակարևորը։ Տիկին Այվազյան, եթե համեմատականներ անցկացնենք այսօրվա հայ կնոջ և 100-ամյակներ առաջ, իմ դիտարկմամբ գուցե սխալվում եմ, հայ կնոջ դիրքերը այսօր խորհրդային տարիներին փոքրինչ խարխլվել, նրան ավելի քիչ իրավունքներ են վերապահվել, խեղճացել է, այսպես ասած, հայ կինը հիմա, գուցե նոր սկսում է կրկին վերել կապրել, եթե համեմատելու լինեք, արդյոք ԱԱ-ի կշիռը այսօր հայ կինը ունի, հայ տատը ունի։ Ուրեմն այսպիսի մի բան կա. Ազգին, ցեղին, անհատին, ինչքան հարվածում են, այնքան ինքը ամրանում է, բնդում է։ Մենք Սովետից հետո 88-ը թվից սկսեցինք շարժումը, չէ։ Եվ ինչ ասես տեսանք, ինչ ասես, քանի պատերազմ տեսանք, քանի ցեղասպանություն տարանում տեսանք, Շահումյան, Գանձակ, Բաքու, Շուշի, Սումգայիթի ջարդեր, հետո տեսանք ապրիլյան պատերազմ, հետո 44-երի ահավոր Շուշի, Հադրութ և վերջապես ամբողջ տարանում։ Եվ իհարկե կոպվում է մարդ այդ հարվածների մեջ։ Եթե չես ուզում ոտնակող անեն քեզ, պտի դիմանաս, պտի ամրապնդվես, պիտի պինդ լինես։ Այսօր ԱԱ-ների կոչը անընդհատ մեր ժողովրդին այդ է. Տեմ կացեք, բալա ԱԱ-ն ձեզ մատաղ, լոխլավաննան, տեմ կացեք, փիսօրին լավոր կգյա, թորորին արև կգյա, մարդուն դերդին տերման կինի, մարդը մի նոր ուրախ կինի, տեմ կացեք, բալա, մեր բախտն է լեսա։ Տեմը ինչ էր, դիմացեք։ Տեմ նույն արմատն է, դիմանալ, դիմանալ, բայց տայով։ Հրաշալի է։ Արցախցիները սիրում են մեր ԱԱ-ներին և իհարկե պապիկներին, ապայինք ասում էր, ապաներին, ու նրանց տված ավանդները սրբությամբ պահում են։ Դրա համար մենք մի շատ լավ ասույթ ունենք խորի մաստ։ Ասում է Ղարաբաղցին առաջակինում քամակ յիշիլավ, ամա քամակ չի ընգում։ Այդ քամակ յիշիլը, ուզում ասել, փորձը, ավանդները պահպանելով, դրա համար ասում քամակ յիշիլավ, ամա քամակ չընգելով, առաջ։ Կուզեի իմանալ, թե ինչ երկացանք ունեք, ինչ ելույթների, այդքան դուք ամբողջություն ինչ-որ մշակած հաստատ սցենար ունեք, թե սպոնտան է ամեն ինչ կատարվում։ Ունենք, ունենք և զուտ բոլորը բարբարով, և երկերը, և խաղիկները, և ասմուկները, բոլորը, բոլորը բարբարով են։ Քանի ժամ կարող եք, քանի ինչպես նկարագրենք, եթե հնարավոր է, եւ տևողությունը որքան է, եւ ինչ միջոցառումների եք մասնակցել, ծրագրեր ունեք, եթե ունեք, եւ օգտվելով առիթից եկեք ասենք, որ բաց եք համագործակցության համար միջոցառումների ժամանակ, առիթների, գուցե հարսանիքների, ցանկացած դեպքում, երբ որ մարդիկ պատրաստ կլինեն եւ կուզենան լսել հայկականը, ավանդականը, մաքրամաքուրը, կարող են ձեզ հետ կապվել։
Ճիշտ գիտեմ։ Իհարկե, իհարկե, մենք միշտ պատրաստ ենք, նախ ունեինք այնտեղ ծրագիր, այդ ծրագրին գումարվեց այստեղ ավելի մեր վիճակից ելնելով նոր թեմատիկա, ամբողջը բարբար է, ամբողջը արցախյան երգեր են, արցախյան երկխոսություններ են այաների, որոնք իրար հետ խոսում են, իրար դարդ են պատմում, որոնք ասմունքում են, որոնք օրտնում են և գովերքում են արցախի մեր ավանդական վարք ու բարքը, աշխատանքային կենցաղը, մեր հորովելը, մեր երկանքը, արկանք ենք մունք ասում, դուք երկանք եք ասում, մեր ճախարակը, մեր խնեցին, խնոցին, աշխատանքային, այո, խնոցին, մեր Նախշուն բաջին, մեր Նախշունակիրը, մեր 14-ը, հորովելների տարբեր տարբերակները, հայ գեղչկուհու, արցախցի գեղչկուհու օրորոցայինը, և այսպեսի շատ համարներ ունենք մեր ծրագրում։ Տիկին, սիրուն կխնդրեմ, որ ամենաբնորոշը, ամենասիրված ինչ-որ մի բան կատարեք կամ ասմունքեք, որն է, որ երբ որ ելույթ եք ունենում, մարդիկ շատ ուրն են արձագանքում կամ բոլորը ձեզ միանում են, գիտեն այս ստեղծագործությունը։ Ես շատ երգեր կարող եմ մտաբերել, բայց մեր երգացանկում ամենից շատ տարածված է արգանքային երգը։ Երկանքներ, չէ։ Պուշկեստակեն վերջին փուշին, եկավ տարավ դերանց նուշին, են մին հապուր կորեկնել, բալաստը վավծը տեն խուշին, են մին հապուր կորեկնել, բալաստը վավծը տեն խուշին, աղե արկանք, մաղե արկանք, Քեզանում կա էլահարգանք, աղե արգանք, մաղե արգանք, Քեզանում կա էլահարգանք։ Հրաշալի, հրաշալի, ոնց որ մանկուց լսած լինեի, սա առաջին անգամ էր, բայց այնքան ականջին, հարազատ, հազիվ դիմացակայթակության չձայնակցելու։ Ալեքսանդր Մանասյանի մթենա երգը ապայի հետ միասին, հիմա եւ իմ բաժինը կերգեմ եւ ապայի։ Համեցեք։ Մթենա, մթենա, մեր տրանը ճող թութենա, են շանտղենը սծեք, կյակուր ծրածը կթենա, են շանտղենը սծեք, կյակուր ծրածը կթենա, մթենա, մթենա, ձեր տրանը ճող թութենա, դոշտ մի խրեք պեցրա, լուսինը երանը կթենամ, դոշտ մի խրեք պեցրա, լուսինը երանը կթենամ, մթենա, մթենա, մեր տրանը ճող թութենա, սիրած նենա, սիրած են, աշկեր հոպ կթենա, սիրած նենա, սիրած են, աշկեր հոպ կթենա, Մթենա, մթենա, ձեր տրանը ճող թութենա, ներակ տսնամ ես քշեր, մտնում լուս կթենամ, ներակ տսնամ ես քշեր, մտնում լուս կթենամ։ Բրավո, շատ լավ էր։ Հետաքրքիր է, որ խոսելիս գուցե բարբարը հասկանալու դժվարություններ լինեն, բայց երգի մեջ ամբողջ, այո, պատկերը նույնիսկ նկարի ձևով նաև հոգի կա, զգացմունք կա։ Տիկին Այվազյան, ինչ պլաններ ունեք առաջիկայի համար, այս տարվա համար։ Ուրեմն Արցախի Այաներ համույթը մտավ Արցախի մշակույթի պահպանման կենտրոնի մեջ, ստեղծվեց այդպիսի մի կենտրոն Աբովյանինում, որտեղ հավաքվեցին Արցախից եկած բոլոր համույթները։ Մենք նույնպես այնտեղ ենք, գովազդը եկան, նկարահանեցին, որը անընդհատ պատտվում է, և մենք սպասում ենք արձագանքների, առաջարկությունների, հովանավորների, որոնք մեզ կհրավիրեն։
Մեր տարազները իհարկե չէինք բերել, թողել էինք այնտեղ, այստեղ շնորհակալ ենք մենք հովանավոր ունեցանք, որոնք տարազներ պատվիրեցին այս տարազները, շատ-շատ շնորհակալություն իրենց։ Փորձերը կատարվում են, շաբաթը երկու անգամ հավաքվում ենք, անընդհատ թարմացվում է ծրագիրը, մեկ անգամ ելույթ ունեցանք Պրոշյանում գտնվող հերոսների վերականգնողական քաղաքում, այնտեղ ցույց տվեցինք, ինչպես են պատրաստում Ղարաբաղի կորկոտը։ Հայաստանում տա մի քիչ տարբերակված, ասում եք հարիսա, բայց հարիսան դուք հարում եք, իսկ կորկոտը պետք է հաթաթ ցորենը Երևան մսի հետ։ Եվ ելույթ ունեցանք, և հյուրասիրեցինք կորկոտով։ Ելույթ ունեցանք Խնգո Ապոր գրադարանում բանակի օրվա առիթով, այնպես որ պատրաստ ծրագիր կա, և հարսանիքի, և տոնական միջոցառումների, և հանդիսությունների տարբեր հոբելյանական, և այլն, և այլն։ Եթե առաջարկություններ լինի, մենք պատրաստ ենք։ Մեզ լսում են տարեծանձինք Երևանում, մարզերում, արդյոք բաց է համույթը միանալու համար, թե պարտադիր պայման է Արցախից լինելը, Արցախից և այա լինելը։ Արցախից և այա լինելը պարտադիր չի, բայց Արցախի բարբարով խոսելը պարտադիր է, որովհետև պիտի կարողանան բարբարով ասմունքել, բարբարով երկել, որը այլ հայ հատվածների համար շատ դժվար է։ Եղել է, որ Հայաստանը բնակ մեր մեջ եղել է, շատ դժվար է խոսում։ Գրեթե անհնար է բարբարին տիրապետելը, արտաքին պայմանը։ Ես օրինակ ծնունդով Ջավախքից եմ, ես արցախցի չեմ, բայց 72 թվից ամուսնացել եմ և ապրում եմ Ստեփանակերտում, և բացի դրանից կատարել եմ ուսումնասիրություն Արցախի բարբարի։ Չէ, դա արդեն 3 տասնամյակ է, արդեն ձերն է։ Եվ մի վերջին հարց, ինչպես են ձեր ընտանիքի անդամները, զավակները, թոռները վերաբերում ձեր գործունեությանը, ոգևորում են, մասնակից են, թե ինչպես են վերաբերում, հետաքրքիր կներ իմանալ։ Սիրունի զավակները, թոռները Մոսկվայում են, իրեն այդքան էլ չեն խանգարում, իմոնքս ստեղ են, իհարկե ուզում են, որ իրենց էլ նվիրվեմ, ժամանակս իրենցն էլ լինի, մեկ-մեկ դիտողություն են անում, հետո որ զանգում են, իրենք են ինձ հիշեցնում, տատ, մամ, վաղը դու ես ինչ ժամին, մոռացել ես, պտի գնաս ես իշտեղը։ Այսինքն իրենց համար էլ է դա հաճելի, տանը նստեցի, ենթադրենք թե նստեցի։ Հետո գիտակցում են ձեր արածի կարևորություն, ամենակարևոր, ուղղակի ձեր ուշադրության կարիքն ունեն։ Պիտի օգուտ տաս մի բանով քո ազգին, 88-ը թվից շարժման մեջ եղած անձնավորությունը, պատերազմի մեջ եղած անձնավորությունը, սպայական ուսադիր ներգրած անձնավորությունը, տանը պարապ ոնց կնստի։ Չի նստան հնարին բան է։ Տարածությունը նշանակություն չունի, իմ զավակները, թոռները նույնպես սատարում են ինձ, իսկ էստեղ էլ ամուսինս, ընկեր բարեկամները սրտատրոպ սպասում են մեր ելույթներին, որպեսզի գան ներկայանան։ Ամեն ինչ լավ է, հրաշալի է։ Շնորհակալ եմ, որ ուժ ունեք փոխանցելու, արարելու, ստեղծելու և մեզ համար ժամանակ գտաք, իսկապես պատիվ եմ համարում։ Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ, և ես վերջում կուզենայի մի քարյակ նվեր ձեզ երգել, մեր սիմվոլը, մեր խորհրդանիշ Արցախի հորովելից։ Իրիկ նկտուսա եկալ, տանս երա լուսա եկալ, սոր մի կորե վեր վարանի, գիտա սրտաս
Հուսա եկա, հովրահո, ապան մատախ, ապուն դալուն կուչուր հոտախ, հովրահո, խոխին մեծը տուվս, կախտակիս պերցը տուվս, ես կան զուլում դերդին մաչին, դլվիս կախնած կերցը տուվս, տուվս, տուվս։ Հայաստանը մեր դլվին կախնած կերցն է, և մենք շատ շնորհակալ ենք, որ գոնե մորը գրկում ենք, մեր մոր գրկում ենք մենք այսօր։ Գալու տեղ ունեցաք։ Շնորհակալություն, շատ տպավորիչ էր, խոսք չունեմ ուղակի։ Ձեզ էլ ենք շնորհակալ, ձեզ ենք շնորհակալ։ Ակտիվ եղեք, լսեք մեզ Հանրային ռադիոյի armradio.am կայքում, ինչպես նաև YouTube-ի ալիքում հետևեք հաղորդմանը։ Միացեք Երկրորդ Շնչառության Instagram-ում, TikTok-ում, Facebook-ում, մի մոռացեք բաժանորդագրվել Երկրորդ Շնչառության YouTube-ի ալիքին։ Գրեք մեզ ձեզ ուզող հարցերի մասին, մենք դրանց անպայման կանդրադառնանք հաջորդիվ։ Առողջ ու երկար կյանք եմ մաղթում։